Եվ այժմ զրուցելու եմ քաղաքագետ Էդգար Խարաքելյանի հետ, բարի լույս պարոն Առաքելյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Առաքելյան, նախ սկսենք նրանից, թե ինչու են, այսպես ասենք, հայ շարժման մեջ ներգրավված եւ հենց ամենասկզբից մինչեւ այս վերջերս շարժման նկատմամբ, այսպես ասենք, հավատ քարոզող ուժերը անձինք ոչ միայն քաղաքական հիմա այսպես կրքեր են բորբոքվել նրանց միջև, մասնավորապես Աճապահյանի հայտարարությունը, Բագրատ Գալստանյանի դիտարկումները դրա վերաբերյալ, Քոչարյանի գրասենյակի, հանրապետականների արձագանքները, ինչ չեն կարողանում կիսել այս մարդիկ։ Ես կարծում եմ, որ սկսվել է Բագրատ Գալստանյանի, այսպես ասենք, որպես քաղաքական պրոյեկտի լիկվիդացիայի գործընթացը, եւ այս ամբողջ 6 ամիսների ժամանակահատվածը գործընթացների ցույց տվեց, որ Բագրատ Գալստանյանի առաջնորդած շարժումը մարել է եւ ըստ էության իր որևէ նպատակին չի հասել, եւ հետեւաբար նրանք, ովքեր կազմակերպել են այս ամենը, այն հիմնական կազմակերպիչները, փորձում են այլևս դուրս մղել Բագրատ Գալստանյանին այս գործընթացներից, որպիսի ասպարեզ բերեն մեկ այլ գործող անձի, եւ Բագրատ Գալստանյանի հետ, այո, կա կոնսենսուս, միգուցե, որ նաեւ քաղաքական թատերաբեմից դուրս մղվեն նաեւ նախկին երկու նախագահները, քանի որ ըստ էության այս շարժումը, որքան էլ Բագրատ Գալստանյանը հայտարարում է, որ սա իր անձնական նախաձեռնությունն է, այնուամենայնիվ հենց սկզբից մենք ասում էինք, որ այս շարժման հիմնական շահառուները, կազմակերպիչները Հայաստանում առնվազն դա նախկին երկու նախագահներն են, եւ դա բավականին ակնհայտ էր, նաեւ այն հանգամանքով, որ այդ նախկին երկու նախագահների քաղաքական թիմերն ուղիղ ներգրաված էին այս գործընթացում, եւ հիմա կարծեք թե դրսի հիմնական խաղացողը, ով հիմնական այսպես կազմակերպիչն է այս գործընթացների, հանգել է, կարծում եմ, այն եզրահանգման, որ այն եզրակացության, որ նախկին երկու նախագահները իրենց ռեսուրսներով եւ իրենց քաղաքական կապիտալով այլևս չեն կարողանում գեներացնել Հայաստանում անդիմադիր հանրային զանգված, եւ հետեւաբար նրանք փորձում են փոխել հիմնական խաղացողներին, եւ որպես առաջին քայլ սլակները պետք է ուղղեն Բագրատ Գալստանյանին, եւ այս առումով նաեւ բնականաբար ամենահարմար, ուրեմն, տեխնատունով կհայտարարի այդ մասին, դա եկեղեցին է, քանի որ նաեւ հեղինակության առումով պետք է ինչ որ հավասարազոր ինչ որ կարոց կամ անձ այդ մասին խոսի, որպիսի հանրության մոտ ավելի տպավորիչ եւ համոզիչ լինի։ Սա գործընթաց է, որը նախաձեռնվել է, եւ ընդ որում սա արվում է բավականին արագ տեմպերով, արվում է, որպիսի այս շարժումը կամ Բագրատ Գալստանյանի ղեկավարման պետ գործընթացը դուրս մղվի քաղաքական դաշտից հնարավորինս շուտ, եւ քաղաքական դաշտ ներմուծվի մեկ այլ առաջնորդ, որը կփորձի այլևս չասոցացվել նախկին նախագահների եւ նաեւ ինչու ոչ եկեղեցու հետ, այստեղ եկեղեցին ըստ էության առերևույթ կփորձի չեզոք դիտորդի դերում լինել, չնայած խորքային առումով մեծ աջակցություն կցուցաբերի այն նոր քաղաքական առաջնորդին, որը կգա առաջիկայում թատերաբեմ։ Բայց ըստ ձեզ ումով են պատրաստվում փոխարինել Բագրատ Գալստանյանին։ Գիտեք, այդ մասին մենք բազմիցս խոսել ենք, եւ հավանական տեխնատուներից մեկը դա այսօր Բաքվի բանտում պահող Ռուբեն Վարդանյանն է։ Միգուցե կարող են լինել այլ գործիչներ, սակայն ամենահավանական տեխնատուն գոնե իմ վերլուծությամբ նա է, եւ կարծում եմ հենց նրա վրա կդրվի խաղադրույքը, քանի որ որոշ գործընթացներ ցույց են տալի, որ այնուամենայնիվ այդ ուղղությամբ կարծեք թե ինչ որ քայլեր արվում են ժամանակ առ ժամանակ հենց նրա շուրջը, հյուսում, այսպես տարբեր տեսակի խոսակցություններ մենք տեսանք, որ քաղաքական առումով իրեն թույլ տվեց Բաքվի բանտից քաղաքական հայտարարություն անել, մենք տեսնում ենք, որ
մի քանի անգամ առնվազն շաբաթվա մեջ, ամսվա մեջ մենք տեսնում ենք իր վերաբերյալ որոշակի տեղեկություններ Բաքվի բանտից, եւ այսպես շարունակ, եւ այս ամենը ցույց է տալիս, որ այնուամենայնիվ հնարավոր, ես չեմ ասում, որ հենց ինքը կլինի, բայց հնարավոր տարբերակներից մեկը ինքը կլինի։ Բայց պարոն Արաքելյան, ինչպես դուք էլ նկատեցիք, Ռուբեն Վարդանյանը բանտում է, այն էլ Բաքվի բանտում, ինչպես է առաջնորդելու ինչ որ շարժում։ Տեսեք, Բաքվի բանտում լինելը ուրեմն չխանգարեց Ռուբեն Վարդանյանին, որպեսզի նա պատասխանի, հա, քաղաքական խոսք հնչեցնի ուղված Հայաստանի վարչապետին, եւ այս գործընթացը, քանի որ ուղված է ոչ թե Հայաստանի Հանրապետության ուժեղացմանը, անկախությանը եւ այլն, այս գործընթացը ուղված է իշխանապողությանը, իշխանազավթմանը, բռնի իշխանապողությանը, ուղված է Հայաստանի նաեւ իշխանությունների դեմ, եւ հետեւաբար կարծում եմ, որ նրան հնարավորություն կտրվի նույնիսկ հրակա կարգով, ինչպես մենք տեսանք, պատասխաններ կամ մեր գրավել քաղաքական գործընթացներում, բայց միևնույն ժամանակ ես չեմ բացառում, որ ինչ որ պահի ազատ կարծակվի եւ կվերադառնա Հայաստան։ Դուք նշեցիք շարժման մասին խոսելով, որ նաեւ դրսից, այսպես ասած, հա, շարժման համակարգողները եւ այլն, դե ես կարծում եմ դուք հենց նկատի ունեք, այսպես ընդհանրական ասած, Մոսկվան, սա արդեն, եթե փորձենք հաշվել, հա, որերորդ չստացված շարժումն է, եւ դրանցից յուրաքանչյուրը գրեթե 1-ին-1 կրկնում է նախորդը, թե իր բովանդակությամբ, այսպես ասենք, թե տեխնոլոգիաներով եւ թե նաեւ արդյունքով։ Այս դեպքում հարցս այսպեսինն է. Որն է Ռուսաստանի մաքսիմումը Հայաստանում? Ռուսաստանի մաքսիմումը Հայաստանում դա բնականաբար իշխանապողություն անելն է եւ Հայաստանում բերել այնպիսի մարդու, որը լոյալ կլինի Ռուսաստանին, առնվազն այն կարգավիճակով, ինչ որ եղել են նախկին նախագահների պարագայում, եւ Ռուսաստանի աշխարհակահաղական մաքսիմումը Հայաստանի հետ կապված, դա բնականաբար Հայաստանի ռուս-բելարուսական միութենական պետության անդամ դարձնելն է եւ Սյունիքով միջանցք ստանալն է, իսկ ավելի միջնաժամկետ կամ ավելի հերո հերանկարում Հայաստանի ինքնիշխանության ամբողջության վերացումն է եւ որպես Ռուսաստանի սուբյեկտի կարգավիճակի տրամադրումն է, այսինքն գուբերնիայի կարգավիճակի, եւ այսօրվա քաղաքական դաշտի, ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչները այդ մասին բացի բաց խոսել են, այդ մասին չեն թաքցրել իրենց ցանկությունները, որ այո, իրենք առնվազն դեմ չեն, որպեսզի Հայաստանը դառնա ռուս-բելարուսական միութենական պետության անդամ, եւ ավելին ասեմ, նրանցից շատերը խոսում են նաեւ այդ միջանց կոչվածի հետ կապված, որ մենք բազմիցս լսել ենք հայտարարություններ, որ նրանք, որտեղ նրանք ասել են, որ այո, եթե Հայաստանը ստորագրել է միջազգային փաստաթղթի տակ, որ պետք է տրամադրի, չգիտեմ, ճանապարհ եւ միջանց, ապա Հայաստանը դա պետք է անի, եւ այստեղ իրենց մեսիջը Ռուսաստանին հետեւյալն է, որ եթե դուք օգնեք մեզ բերեք իշխանության, ապա մենք կտանք այդ միջանցնել եւ կհամաձայնվենք Հայաստանի անկախության կարգավիճակի փոփոխությանը, ընդ որում դրա վառ վկայությունն է վերջերս դաշնակցության ներքին շրջանառության փաստաթղթում հայտնված այդ տեղեկությունը, որտեղ ակնհայտ պարզ գրված է այն սցենարը, ինչը սպասում է Հայաստանի Հանրապետությանը։ Եվ սրան հակազդելու ինչ գործիքա կազմ կա, ես նկատի ունեմ այս վերջին սցենարի մասով, հա, թե խոսքը բացարձակապես, այսպես ասենք, մարդկանց սահմանադրական իրավունքների իրացման մասին չէ, այլ ես ձեր վերջին դիտարկումների։ Տեսեք, դուք նշեցիք, որ Ռուսաստանի գրեթե բոլոր այսպես նախաձեռնությունները 1-ին-1 կրկնում են եւ 1-ին-1 ձախողվում են, սա նշանակում է, որ հակազդման ամենակարևոր գործոնը մենք ունենք, դա մեր հասարակությունն է։ Մեր հասարակությունը այլևս լավ հասկանում է, թե Ռուսաստանի նպատակները եւ թե Ռուսաստանի դրածոների, հայաստանյան դրածոների նպատակները, եւ այստեղ ամենակարևոր, ուրեմն, գործոնը, որը Ռուսաստանը միշտ հաշվի չի առնում եւ
սա Ռուսաստանի գլխավոր սխալներից մեկն է բոլոր հետսովետական երկրներում, որտեղ նա որտեղ ձախողվել է ռուսական քաղաքականությունը, ռուսական էլիտաները այս հասարակությունները դիտարկում են իրենց հասարակության մոդելով, այն է նրանք հաշվի չեն առնում հասարակության կարծիքը, նրանք հաշվի չեն առնում հասարակական տրամադրությունները, նրանք հաշվի չեն առնում հասարակական ուրեմն ընդդիմությունը, հա, այդ գործողությունների, եւ դրա վառ օրինակներից մեկը Ուկրաինայում է, երբ ռուսական այսպես էլիտաները որոշեցին, որ այլևս իրենք պատրաստ են ներխուժել Ուկրաինա, որ Ուկրաինայի ժողովուրդը պատրաստ է իրենց ընդունել, սակայն եղավ ճիշտ հակառակը, նմանատիպ գործընթացներ են տեղի ունենում նաև Հայաստանում եւ նմանատիպ մոտեցում է ցուցաբերվում Հայաստանում եւ Հայաստանի այստեղի ռուսական էլիտաները, դրանց ես անվանում եմ ռուսական էլիտաներ, քանի որ նրանք որևէ հայկական շահ չեն ներկայացնում, Հայաստանում ռուսական էլիտաները նման այդպես սվոտկաներ եւ ուղերձներ են ուղարկում Մոսկվային, Ռուսաստանին, որ Հայաստանում ամեն ինչ կարքին է, Հայաստանում ամեն ինչ լավ է, եւ կարող են իրենք այսպես հեղափոխություն կամ հեղաշրջում իրականացնել, եւ ամեն անգամ, երբ որ նոր այսպես քաղ տեխնոլոգիաներ են իրենց պատկերացման օգտագործում, ամեն անգամ իրենք հանդիպում են հանրային մեծ ուրեմն հակազդման, եւ դա դրսեւորում է իրենց միտինգների սակավամարտությամբ։ Նույն Գալստանյանի միտինգները այսօր մենք տեսնում ենք այլևս մի քանի 100 հոկանոց ուրեմն միջոցառումներ, եւ սա հերթական ապացույցն է, որ հասարակությունը հասկանում է ինչ է տեղի ունենում, եւ հասարակությունը թույլ չի տա, որպեսի տեսեք, Գալստանյանը խոսում էր պետականության վերականգնման մասին, չէ, բայց իրականության մեջ պետականությունը պետք է հեռու պահել իրենցից, Շիրակի թեմի առաջնորդը խոսում էր, չգիտեմ, ուրվականերից, հա, նախկին նախագահների, ընդ որում բավականին դիպուկ այսպես բնորոշում էր ուրվականներ, բայց ցավալիորեն կարծեք թե Շիրակի թեմի առաջնորդը չի խոսում հիմնական ուրվականի մասին, տեսեք, նա խոսում է նախկին երկու նախագահների մասին, որպես հա նրանց ուրվականների հերո մնալու, կամ ըստ էության ենթատեքստում նաև իրենց ուրվականներ անվանում, քաղաքական ուրվականներ, բայց չգիտեք ինչու ինքը չի խոսում հիմնական ուրվականի մասին, քանի որ այս ամենի գծագրողը, այս ամենի փաստացի իրականացնողը հենց այդ գլխավոր ուրվականն է, որը նստած է Մոսկվայում եւ որը գալիս է Հյուսիսից, եւ ցանկացած շարժում Հայաստանում կլինի Բագրատ Գալստանյանի դեմքով, թե մեկ այլ դեմքով, եթե ղեկավարվում եւ ուղղորդվում է այդ QCC-ից, այդ ուրվականի կողմից, ապա ըստ էության բովանդակային առումով ոչինչ չի փոխվում, քանի որ բովանդակության մեջ այդ շարժումը, այդ ուրեմն նախաձեռնությունը ուղղված է լինելու Հայաստանի Հանրապետության պետականության ոչնչացման։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ շնորհակալ։ Զրուցակիցս քաղաքագետ Էդգար Առաքելյանն էր։